Արմենպրես։ Հարցս ուղղված է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարին։ 2022 թվականին Ադրբեջանը հարձակում գործեց Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, թիրախավորվեց Ջերմուկ քաղաքը։ Այս պայմաններում Ռուսաստանը ինչու՞ չարձագանքեց եւ չկատարեց իր պայմանագրային պարտավորությունները եւ գործնականում համարժեք արձագանք չեղավ։ Շնորհակալություն։ Я не знаю, что вы называете соответствующей реакцией. Համարժեք արձագանք ասելով Реакция, չգիտեմ ինչի которая նկատի ունեք։ отвечала нашим обязательствам. Մեր պարտավորություններից բխող արձագանքը, որը համապատասխանում էր ՀԱՊԿ-ում Հայաստանի հետ մեր պայմանագրային պարտավորություններից, այդ արձագանքը եղավ, եղավ անմիջապես առաջնախումբը, առաքելությունը իրավիճակին ծանոթանալու համար փաստահավաք, այսպես ասած, առաքելությունը ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի ղեկավարությամբ միանգամից ուղևորվեց դեպքի վայր, ներկայացրեց օպերատիվ զեկույց, կոնկրետ եւ պրակտիկ առաջարկություններով այն մասին, որ պետք է ՀԱՊԿ-ի դիտորդների առաքելություն ուղարկել այնտեղ իրավիճակը կայունացնելու համար։ Դիտորդների թիվը նախանշվեց իրենց զինատեսակների կազմը, այդ հարցը քննարկվեց նույն տարվա հոկտեմբերին Երևանում ՀԱՊԿ-ի գագաթնաժողովի ընթացքում։ Դրանից առաջ եղել էր կառավարությունների հանդիպում, աշխատում էին արտգործնախարարները եւ պաշտպանության նախարարներն այդ ուղղությամբ, աշխատում էին երկար, իրենք էին խմբագրում այդ առաջարկությունները, որոնք ՀԱՊԿ-ի քարտուղարության կողմից ներկայացվեցին, այդ Սամվել Միրզոյանի նախագահությամբ էր, եւ վերջում մենք հասանք կոնսենսուսի ամբողջ տեքստի վերաբերյալ եւ առավոտյան տեքստը ներկայացվեց պետությունների կառավարությունների ղեկավարների քննարկմանը, բայց այդ իրավիճակում արդեն տեքստ, համաձայնեցված տեքստը տարբեր պատճառներով հայկական կողմն առաջարկեց հետաձգել, կոնսենսուս չեղավ, մենք համաձայնեցինք, տվեցինք մեր համաձայնությունը եւ որոշ ժամանակ անց արդեն հայտարարվեց նոյեմբերին 2022-ի հայտարարվեց Եվրամիության առաքելության մասին եւ Պրահայում հայտարարվեց այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի պատկանելության հարցում դիրքորոշումը այժմ արդեն երկկողմ հիմունքներով, որոնք հաստատվեցին Բաքվի եւ Երևանի կողմից, որոշվելու է 91 թվականի Ալմաթիի հռչակագրի հիման վրա, որի համաձայն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Ադրբեջանի մաս է։ Դա բավական անակնկալ, անսպասելի էր, որովհետև 20 թվականի նոյեմբերին, երբ թեժ մարտական գործողությունների ընթացքում, որոնք ընթանում էին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, երբ Ռուսաստանի նախագահը Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ միասին գիշերը բառացիորեն անձամբ խմբագրեցին պայմանավորվածության տեքստը, հրադադարի մասին պայմանավորվածության տեքստը, այդ փաստաթղթում Լեռնային Ղարաբաղի պատկանելության հարցը գիտակցաբար թողնվել էր փակագծերից դուրս։ Ջենտլմենական պայմանավորվածություն կար այդ հարցում, որ Ղարաբաղի հարցը ենթակա երկրների միջև հետագա համաձայնեցման, բայց տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, ուստի հավանաբար միշտ կարելի է, ես չեմ վիճարկում մեր հայ բարեկամների հնարավորությունը քննադատություն հնչեցնելու այն ժամանակ ինչ որ մեկի ցուցաբերած դիրքորոշման կապակցությամբ, բայց ես նշեցի, թե ինչ ենք մենք արել, իսկ ավելի խորը ընկալման համար, իրավիճակն ավելի խորապես հասկանալու համար, իհարկե հիշեցի, որ մեկ տասնամյակից ավելի երկար տևել են բանակցությունները, որոնք Երևանի նախկին վարչակազմերի մասնակցությամբ տարվել են եւ մի քանի անգամ ասվել է, որ ահա հասել ենք պայմանավորվածության, բայց հետո այդ պայմանավորվածությունները փլուզվում էին։ Այո, կարելի է քննադատել, բայց չեն քննադատում նրան, ով ոչինչ չի անում, իսկ մենք հենց փորձում ենք, ջանք ենք գործադրում։ Ես թերևս Ես թերևս չեմ կարող անմասն մնալ այս չափազանց կարևոր խոսակցությունից։ Ի դեպ, այս հարցը եւ այս թեման շատ սերտորեն կապված է եւ ես կասեի մաս է նախորդ հարցի։ Սա հենց այն դեպքերից է, երբ մենք երկու երկրներս ունենալով բազմաթիվ հարցերում փոխըմբռնում եւ միասնական ընկալում եւ մեկնաբանություն, միաժամանակ ունենք նաեւ հարցեր, որտեղ տարբեր են իրադարձությունների մեկնաբանությունները եւ սա հենց այդպիսի հարց է եւ հենց Ջերմուկի ուղղությամբ հարձակումը հենց այդպիսի հարց է եւ անկյունաքարային է եղել այդ իրադարձությունը նաեւ հետագա զարգացումների եւ դիրքորոշումների համար, այդ թվում եւ ՀԱՊԿ անդամակցության սառեցման համատեքստում, հետեւաբար ես էլ կուզեի կրկին առիթից օգտվել եւ ներկայացնել Հայաստանի ընկալումները եւ Հայաստանի դիրքորոշումը։ Ես շատ լավ հիշում եմ իրադարձությունները, ես ինքս անձամբ մաս եմ եղել այդ իրադարձությունների։ Մենք հիշում ենք, երբ օգոստոսին 2022 թվականի ռուսական կողմը միջնորդական առաջարկություն ներկայացրեց Հայաստանին եւ Ադրբեջանին, հերթական անգամ վստահաբար բարի մտադրություններից ելնելով հայաստանյան կողմը իր համաձայնությունը հայտնեց այդ առաջարկություններին, ադրբեջանական կողմը չտվեց դրական դիրքորոշում։ Սա օգոստոս ամիսն էր, օգոստոսի արդեն վերջ, երբ մենք հասկացանք, որ չկա միասնական դիրքորոշում դրական, եւ ապա սեպտեմբերին արդեն առաջի կեսին մենք տեսանք ադրբեջանական զինված ուժերի հարձակումը Ջերմուկի ուղղությամբ եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտումը, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանների խախտումը։ Իհարկե մենք այս մասին տեղյակ պահեցինք մեր դաշնակիցներին եւ Ռուսաստանի Դաշնությանը ուղիղ որպես երկկողմ դաշնակից եւ նաեւ ՀԱՊԿ-ի շրջանակներում մեր ռազմական դաշնակիցներին։ Գործողությունները, որոնք դրանք հետևեցին, ինչպես արդեն առիթ ունեցել եմ ասելու, գոհացուցիչ չէին Հայաստանի Հանրապետության համար եւ արդեն հաջորդ ամիս հոկտեմբերին տեղի ունեցավ քառակողմ հանդիպում Պրահայում, որտեղ կողմերը վերահաստատեցին դեռևս 91 թվականի դեկտեմբերից գործող ընդհանուր ընկալումը, ստորագրված ընկալումը այն մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են իրենց տարածքային ամբողջականությունը Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Ես ուզում եմ կրկին հիշեցնել, Ալմա-Աթայի հռչակագրին միանալով երկրները, մասնավորապես Հայաստանը եւ Ադրբեջանը, ճանաչել են, որ ճանաչում են միմյանց սահմանները եւ տարածքային ամբողջականությունը խորհրդային միության փլուզման պահին գործող սահմանների շրջանակներում։ Ինչ վերաբերում է այս հարցում Լեռնային Ղարաբաղի խնդրին, ապա Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը տարիներ շարունակ եղել է չկիսված որևէ միջազգային գործընկերոջ կողմից, այդ թվում նաև հարկ եմ համարում այս պահին հիշեցնել, որ Ռուսաստանի Դաշնությունը բարձրագույն մակարդակով ընդգծել է Լեռնային Ղարաբաղի պատկանելությունը Ադրբեջանին, Հայաստանի Հանրապետությունը չի վիճարկում այս մոտեցումը, Հայաստանի Հանրապետությունը կրկին ուզում եմ առիթից օգտվել եւ ասել, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Ալմաթայի հռչակագրի վրա, հիման վրա եւ բնականաբար ակնկալում է եւ ստացել է հավաստիացում Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ կրկին Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Շնորհակալ եմ։